Ելակետ բլոգի հավաստի տեղեկությունները Women's Club-ի անդամներ Տարուն Սպիրյանը, Նույնիկը Պոնչը եւ Թամարա Պետրոսյանը Տոման Սիրավեբ ունեն։ Պարզվում է դերասանները բավականին երկար ժամանակ է ինչ միասին են, սակայն կարողանում են հանրությունից խնամքով թաքցնել այդ փաստը։ Իրենց Սիրավեբի մասին պատտվող շշուկներին ոչ Պոնչը, ոչ Տոման դեռ չեն արձագանքել։ Երկրպագուներն անհամբերությամբ սպասում են, թե ինչպիսին է լինելու նրանց մեկնաբանությունն այս թեմայի շուրջ։ Պոնչի օրիգինալ ամուսնության առաջարկը Տոմային, եթերի ժամանակ։ Ճիշտ է, տեսանյութում ամեն բան հումորային է, բայց նրանք իրական կյանքում միասին են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։